Կատարյալ ամուսինը նա է, ով կարծում է, որ կատարյալ կին ունի։ Բերնարդ Շոուի հաճարեղ մտքերը, որ արժե լսել գունե մեկ անգամ։ Նա, ով կարողանում է, անում է, ով չի կարողանում, սովորեցնում է մյուսներին ինչպես է պետք անել։ Ծերանալը ձանձրալի է, բայց երկար ապրելու միակ տարբերակն է։ Գողը նա չէ, ով գողացել է, գողը նա է, ում բռնել են։ Ալկոհոլը նարկոզը, որը թույլ է տալիս դիմանալ կյանք կոչվող վիրահատությանը։ Աշխատեք ստանալ այն, ինչ սիրում եք, այլապես ստիպված կլինեք սիրել այն, ինչ ստացել եք։ Մարդկության ամենամեծ մեղքը ատելությունն է, իսկ անտարբերությունը անմարդկայնության գագաթնակետն է։ Կատարյալ ամուսինը նա է, ով կարծում է, որ կատարյալ կին ունի։ Մենք իրավունք չունենք օգտվել այն երջանկությունից, որը մենք չենք ստեղծել։ Ամուսնությունը մի մեծ քար է, որ փլուզվում է աղջկա և տղայի գլխին, երբ նրանք ուզում են ծաղիկ քաղել։ Դեմոկրատիան օդհապարիկ է մեր գլխավերևում և ստիպում է մեզ վեր նայել, մինչ ուրիշները դատարկում են մեր գրպանները։ Հիմա, երբ մենք սովոր ենք թրչել թրչունի պես, լողալ ձկան պես, մեզ մնում է սովորել մի բան, ապրել մարդավարի։ Դուք երբեք չեք հասնի ձեր ուզածին, եթե սկսեք քար շպրտել ամեն հաջող ժան վրա։ Ուինստոն Չերչիլի 13 սուր մտքերը, որոնք կսովորեցնեն ձեզ ավելի ճիշտ ապրել։ Աշխարհի ամենահայտնի և խարիզմատիկ քաղաքական գործիչներից մեկը միշտ փայլել է իր սուր մտքով և սարկաստիկ մտածողությամբ։ Առաջարկում ենք ծանոթանալ Ուինստոն Չերչիլի մտքի գոհարներին, որոնք կսովորեցնեն ձեզ ճիշտ ապրել։ Եթե դու անցնում ես դժոխքի միջով, ուրեմն դու ճիշտ ճանապարհի վրա ես։ Յուրաքանչյուր ճգնաժամ տալիս է նոր հնարավորություններ։ Դու ունես շնամիներ, հրաշալի է, ուրեմն դու ինչ-որ բանի ես հասել քո կյանքում։ Հաջողությունը մի դժբախտությունից դեպի մյուս դժբախտություն քայլելու ունակությունն է, չկորցնելով սեփական լավատեսությունը։ Հիմար է նա է, ով երբեք չի փոխում իր կարծիքը։ Երբ լռում են արծիվները, խոսում են թութակները։ Իշխանությունը թմրանյութ է, մի անգամ փորձողը ընդմիշտ վարակվելու է նրանով։ Մի ցանկացեք առողջություն ու հարստություն, այլ ցանկացեք հաջողություն։ Տիտանիկի վրա բոլորն առողջ էին ու հարուստ, սակայն նրանցից քչերն էին հաջողակ։ Սուտը հասցնում է շրջել ամբողջ աշխարհով, մինչդեռ ճշմարտությունը այդ ընթացքում հասցնում է միայն իր տաբատը հագնել։ Մարդիկ կարողանում են գաղտնիքներ պահել միայն այն ժամանակ, երբ դրանք չգիտեն։ Ես սիրում եմ խոզերին, շները մեզ ներքևից են նայում, կատուները վերևից, և միայն խոզերն են, որ նայում են մեզ հավասարի նման։ Պետությունը ղեկավարելը 4 երեխա դաստիարակելուց ավելի հեշտ է։ Դուք երբեք չեք հասնի ձեր ուզածին, եթե սկսեք քար շպրտել ամեն հաջող ժան վրա։ Նյութի տեքստային տարբերակը կարող եք գտնել հոլովակի բնութագրի մեջ։Սիրուն կնգածոցը պարկի, բայց գեշ կնգած ձեռի հացը կեր։ Հին հայկական ժողովրդական 25 մտքեր, որոնք պետք է անգիր հիշի յուրաքանչյուր հայ ու դրանցից դասեր քաղի։ Ժողովրդական իմաստությունը երբեք չի հնանում, քանի որ այն ժամանակ ու տարածություն չի ճանաչում, ու քանի որ այն ոգեշնչված է հասարակ ժողովրդի ապրումներից ու կյանքից։ Առաջարկում ենք վերհիշել մեզ քաչ ծանոթ հին հայկական ժողովրդական մտքերը, որոնք մինչև օրս կարող են կյանքի դասեր տալ յուրաքանչյուրին ու ստիպել ժպտալ։ Սրանք պետք է անգիր անի յուրաքանչյուր հայ։ Ագրավի ճուտն իր մոր համար ազիզ է։ Աղքատը, որ հավ կուտե, յահավն է հիվանդ, յա աղքատը։ Ամառվա անձրևին մի հավատա, ձմեռվա արևին։ Արյունը ջուր չի դառնա։ Բաղնիկ մտնողը պիտի քրտնի, գեղ կանգնի, գերան կկոտրի, գետը չտեսած մի բոբի գանա, գիժը մի քար գցեց, հազար խելոք չկարացին հանեն, գլուխդ միշտ պաղ պահե, ոտներդ միշտ տաք,
Գողի ու բոզի վատեն ժամկետը 40 օր է։ Դարտակ կարասը մեծ ձեն կտա։ Դեռ էշը չարած փալանն է կարում։ Էշն ինչ գիտի, նուշն ինչ հա։ Իննա դարեց էլերին, ետև նարեց գելերին։ Ծառը գանգատ գնաց աստծու մոտ կացնիցը, որ իրեն կտրում ա, ասեց կոթը քեզանից ա։ Գնգա բերած փողը դռան զանգակա, անցու դարձանելիս ճակատիդ կդիպչի։ Հորումոր պատիվ չիմացողը աստծու պատիվ չի իմանա։ Մեկ ծաղկից օձը թույն է շինում, մեղուն մեղր։ Մերը տես աղջիկն առ, եզրը տես կտավն առ։ Մուկը ծակը չի մտնում, ցախավելն էլ պոչից կապեցին։ Շատ մի սիրի, ատել կա։ Ոտին տեղ արեց, որին է տեղանում։ Սիրուն կնգած օձը պարկի, բայց մենակ գեշ կնգած ձեռի հացը կեր։ Քաղցը լեզուն օձը ծակեն կհանե։ Քեզ համար քուն ես քնում, ուրիշի համար երազ տեսնում։ Նյութի տեքստային տարբերակը կարող եք գտնել հոլովակի բնութագրի մեջ։Ալբերտ Էյնշտայնի 13 իմաստուն մտքերը, որոնք պետք է կարդալ կյանքում գոնե մեկ անգամ։ Սերն ավելի լավ ուսուցիչ է, քան պարտականությունը։ Հնարավորությունը դժվարությունների մեջ է թաքնված լինում։ Այն մարդը, ով երբեք սխալ չի գործել, երբեք նոր բան չի փորձել իր կյանքում։ Միայն հանուն այլոց ապրած կյանքն է արժեքավոր։ Կյանքը նման է հեծանիվի, առաջ ընթանալու համար պետք է անընդհատ շարժվել։ Բանն այն չէ, որ ես չափազանց խելացի եմ, ես պարզապես ավելի երկար եմ աշխատում խնդիրների լուծման համար։ Խելագարություն է շարունակ կրկնել միևնույն բանը, ակնկալելով այլ արդյունքներ։ Նախ պետք է սովորել խաղի կանոնները, ապա խաղալ բոլորից ավելի լավ։ Դու ձախողմանս դատապարտվում միայն այն ժամանակ, երբ դադարում ես փորձել։ Ընդունելով մեր սահմանափակումները, մենք հաղթահարում ենք դրանք։ Ցամաքի վրա նավը միշտ էլ ապահով է, սակայն նավը ցամաքի համար չի ստեղծված։ Եթե ցանկանում ես երջանիկ կյանք ապրել, կապիր կյանքդ նպատակի, ոչ թե մարդկանց կամ առարկաների հետ։ Գիտությունն առանց կրոնի կաղ է, կրոնն առանց գիտության կույր։ Անկրկնելի Չելենտանոյի ամենասուր 18 մտքերը։ Բոլոր ժամանակների սիրված դերասան Ադրիանո Չելենտանոյի ամենասուր մտքերի հավաքածուն ենք ներկայացնում։ Եթե ես համաձայն լինեմ քեզ հետ, երկուսս էլ սխալ կլինենք։ Ես սիրում եմ քեզ։ Շնորհակալություն։ Ես ուրիշ պատասխան էի սպասում։ Շատ շնորհակալություն։ Օգնել եմ, ինձ ոչ մեկ չի սիրում, ես ոչ մեկին պետք չեմ։ Հաստատ բոլորին հարցրել ես։ Սիրելիս հերիք է լացես, ի՞նչ է եղել։ Ծնողներս դեմ են մեր հարսանիքին։ Ու վերջ, հիմարիք, մի անհանգստացիր, ես ուրիշ հարսնացու կգտնեմ։ Չես կարող մեկ ուրիշին տանջես։ Չէ, արդեն քեզ եմ ընտրել։ Նա նայեց ինձ, հետո իր ընկերոջը, հետո նորից ինձ, հետո իր նախկին ընկերոջը։ Քանի տարեկան եք։ Չեմ հիշում։ Ես ավելի քիչ կտայի։ Ուղղակի ես սիրում եմ, երբ ինձ սիրում են։ Շատ է ինձ դուր գալիս, հրաշալի բան է, բոլորին խորհուրդ եմ տալիս սիրել ինձ։ Ինչի համար ես այդքան հետաքրքրվում իմ հանգստյան օրերով։ Մտածում եմ ուր գնամ, որ քեզ չհանդիպեմ։ Գիտես ինչպես է պետք հետաքրքրություն առաջացնել։ Ինչպես, վաղը կասեմ։ Մտածում էի, առանց նրա շնչել չեմ կարող, պարզվեց ուղղակի մրսած եմ։ Երկու շաբթի ժամը 5-ին ազատ ես։ Հա, ափսոս ես զբաղված եմ։ Եթե ինձ ամեն անգամ 1 դոլար տային, երբ ես մտածում եմ քո մասին, ես կսկսեի մտածել քո մասին։ Սիրում ես ինձ։ Հա, ինչքան, մահու չափ։ Ես մտածում էի ավելի շատ։ Կամ ուսնանաս ինձ հետ,
Տղամարդն ում հետ ես կամուսնանամ պիտի լինի համարձակ ու հնարամիտ։ Իսկ դու արդեն մոռացել ես, որ ես փրկեցի քեզ, երբ խեղդվում էիր։ Հա, դու համարձակ ես, բայց դա դեռ չի նշանակում, որ հնարամիտ ես։ Իսկ ինչ ես կարծում, ով էր նավակը շրջել։ Մի փնտրեք կատարել մարդու, այսօր ես տանն եմ։ Երբ կասենք հայրիկիս մեր մասին, ամուսնանալուց հետո, կարծում եմ երրորդ երեխայից հետո։ Ես չէի էլ պատկերացնում, որ դու այսքան հրաշալի տղամարդ ես, հարցնեիր ինձ կասեի։ Արաբական իմաստուն մտքեր, որ կստիպեն ձեզ մի պահ կանգ առնել և մտածել։ Երբ խոսում ես, խոսքերդ պետք է ավելի արժեքավոր լինեն, քան լրությունը։ Ոչխարների խումբը, որին առաջնորդում է առյուծը, կհաղթի առյուծների խմբին, որին առաջնորդում է ոչխարը։ Սխալները հերքելը կրկնակի սխալը։ Խելացին կհասկանա, եթե աչքով տաս, հիմարը, եթե հրես։ Իմաստուն կինը շաքար է ավելացնում այն ամենի մեջ, ինչ ասում է ամուսնուն, և հանում է աղն այն ամենից, ինչ նրան ասում է ամուսինը։ Քամիները նավերի ուզած ուղությամբ չեն փչում։ Նա, ով փնտրում է անթերի ընկերոջ, ընդմիշտ միայնակ կմնա։ Եթե քո հոգում դեռ մնացել է գոնե մեկ ծաղկած ճյուղ, նրա վրա անպայման կնստի մի երգող թռչուն։ Հպարտությունը հաղթահարելով մարդը դառնում է հաճելի, զայրույթը հաղթահարելով երջանիկ, կիրքը հաղթահարելով հաջողակ, իսկ ժլատությունը հաղթահարելով երջանիկ մարդ։ Լավագույն ղեկավարը նա է, ով կարողանում է ինքն իրեն ղեկավարել։ Եթե վախենում ես, մի ասա, եթե ասել ես, մի վախեցիր։ Մի բացիր այն դուռը, որնի վիճակի չես փակելու։ Այն տղամարդիկ, ովքեր չեն ներում կանանց փոքրիկ թերությունները, երբեք չեն վայելի նրանց գերագույն արժանիքները։ Եթե գաղտնիքդ վստահում ես քամուն, մի նեղացիր, եթե նա այն պատմի ծառերին։ Դուք շարունակելու եք ներել նրան, ում սիրում եք այնքան ժամանակ, մինչև չսկսեք ատել նրան։ Սխալներդ միշտ էլ կարող ես ներել, եթե միայն դրանք ընդունելու քաջություն ունենաս։ Բրյուս Լիի 19 մտքերը կյանքի մասին։ Բրյուս Լին ծնվել է 1940 թվականի նոյեմբերի 21-ին ԱՄՆ-ի Սան Ֆրանցիսկո քաղաքում։ Նա չինական ծագում ունեցող մարտարվեստների հանրահայտ վարպետ էր, դերասան, ռեժիսոր, փիլիսոփա և գրող։ Նա ողջ աշխարհում հայտնի դարձավ որպես մի մարդ, ով վերականգնեց չինական ավանդական մարտարվեստների նկատմամբ հետաքրքրությունը։ Բրյուս Լին իր կյանքը նվիրեց կարգապահությանը, կատարելության և ճշմարտության փնտրտուքներին։ Ձեր ուշադրությանն ենք ներկայացնում նրա ուշագրավ մտքերի ընտրանին։ Գրողի ծոցը հանգամանքները, ես հնարավորություններ եմ ստեղծում։ Նպատակին հասնելը պարտադիր չէ, երբեմն այն պարզապես առաջ շարժվելու ուղղություն է։ Լավ մարդիկը նա չէ, ով լարված է, այլ նա է, ով պատրաստ է։ Նա չի մտածում ու չի երազում, նա պատրաստ է ամեն ինչի, ինչ կարող է պատահել։ Իմաստունն ունակ է հիմար հարցից ավելի շատ բան քաղելու, քան հիմար է իմաստուն պատասխանից։ Ինչի մասին մտածում ես, այն էլ դառնում ես։ Դատելու փոխարեն ես սովորում եմ հասկանալ, ես չեմ կարող կուրորեն հետևել ամբոխին ու ընդունել նրանց մոտեցումը։ Եթե սիրում ես կյանքը, ժամանակ մի կորցրու, ժամանակն այն է, ինչից կյանքն է բաղկացած։ Մարդու միշտ հաղթում է հանկարծակիությունը, անգիրը միշտ պարտվում է։ Սխալներդ միշտ էլ կարող ես ներել, եթե միայն դրանք ընդունելու քաջություն ունենաս։ Եթե ես ձեզ ասեմ, որ գերազանց տղա եմ, դուք կմտածեք, որ ես գլուխ եմ գովում։ Եթե ասեմ, որ ոչինչ չարժեմ, դուք կիմանաք, որ ես խաբում եմ։ Եթե չես ուզում բաղը սայթաքել, ճշմարտությունն այսօր ասա։ Շարժվիր ջրի պես, անշարժացիր ինչպես հայելին, պատասխանիր արձագանքի նման։
Այստեղ եւ հիմայից բացի ոչինչ գոյություն չունի։ Փափկությունը չի կարելի կոտրել։ Պարտությունը պարտություն չէ, եթե միայն ձեր գիտակցության մեջ չընդունեք։ Կարևոր չէ թե ինչ ես դու տալիս, կարևոր է թե ինչպես ես տալիս։ Երջանիկը նա չէ, ով ամեն լավ բան ունի, այլ նա է, ով լավագույնն է խաղում նրանից, ինչ ունի։ Բոլոր մեծագույն ուսուցիչներին հավաքեք մի սենյակում եւ նրանք ամեն ինչում միմյանց հետ համաձայն կլինեն։ Միասին հավաքեք նրանց աշակերտներին եւ նրանք ամեն հարցի շուրջ կվիճեն միմյանց հետ։ Անմահության բանալին ամենից առաջ հիշելու արժանի կյանք ապրելն է։ Ձեր տղամարդը հին գինի է, Ավետիք Իսահակյանի մտքերի ծաղկակախ։ Ներկայացնում ենք մեծանուն գրող բանաստեղծ Ավետիք Իսահակյանի մտքերից մի քանիսը։ Փողը մի օվկիանոս է, որի մեջ խեղդվում են վախը, սերը և պատիվը։ Երազը մեր չխոստովանած անկեղծ ցանկությունների հայելին է։ Ճշմարտությունը ոտքով է գնում, սուտը թևերով։ Ձեր տղամարդը հին գինի է, իսկ ձեր կինը հին ջուր։ Ինչ ստեղծվում է աշխարի վրա, սիրուց է, երեխան, գիրքը, երգը, նկարը, քանդակը, շենքը, ամեն ինչ։ Չկա այլանդակ սեր, ինչպես գեղեցիկ բանդ։ Մարդը ձգտում է նրան, ինչն անհնար է, հետո սկսում է ողբալ, թե ինչու է անհնարը անհնար։ Թրչունը վանդակում միայն երջանկությունից չէ, որ երգում է, գուցե դա բնավել երգ չի։ Կնոջ արցունքները զորզանք են, սակայն դրանք պետք է կիրարվեն հնարավորինս հազվադեպ։ Խորիմաս 25 միտք Կոկո Շանելից։ Կոկո Շանելն իր կյանքում շատ քիչ է ապրել երջանիկ պահեր, բայց երբեք չի կորցրել իր կանացի հմայքնոն գեղեցկությունը։ Ավելին, նա կարողացել է նույնիսկ հազարավոր կանանց պարգևել ժպիտներ, գեղեցկություն ու երջանկություն, իսկ տղամարդկանց ստիպել գնահատել կանանց արժանիքներն ու գեղեցկությունը։ Եվ այսպես ասույթներ Շանելի կողմից։ 20 տարեկանում դուք ունեք դեմք, որը ձեզ տվել է բնությունը։ 30 տարեկանում դեմք, որը կերտել է կյանքը։ 50 տարեկանում դեմք, որին դուք արժանի եք։ Որքան շատ լինեն կնոջ համար նախատեսված սիրելի զբաղմունքներն ու հետաքրքրություններն, այնքան նա ավելի քիչ կզբաղվի ուրիշների գործերով։ Կնոջ արցունքները հզոր զենք են, սակայն դրանք պետք է կիրառվեն հնարավորինս հազվադեպ։ Մշտապես լացող կինը ոչ թե կարեկցանք, այլ զայրույթ է արթնացնում։ Եթե կինը չի ցանկանում պատասխանել որևէ կոնկրետ հարցի, բավական է, որ նա բազմանշանակ ժպտա։ Շատ հաճախ ժպիտն ավելի զորեղ է ներգործում։ Ձեռքերը աղջկա այցեքարտն են, վիզը նրա անձնագիրը, իսկ կրծքերը արտասահմանյան անձնագիրը։ Տղամարդկանց կապվածություն չկա ավելի հեշտ բան։ Սկզբից եւ այդ սովորեցրեք տղամարդկանց փող ու ժամանակ ծախսել ձեզ վրա։ Տղամարդիկ ավելի շատ գնահատում են այն, ինչ տալիս են, քան այն, ինչ իրենք ստանում են։ Կինն, ով կարողանում է դուր գալ, չի կարող անմասն մնալ բամբասանքներից։ Սակայն դա այն դեպքում միայն, երբ պետք չէ հաշվի առնել հասարակական կարծիքը։ Գլուխը բարձր պահեք։ Լավ է լինել սեթևեթող, քան բամբասող։ Սիրո համար վճարում ես հետաձգված, և ցավոք հիմնականում, երբ ամեն ինչ արդեն վերջացել է։ Կան մարդիկ, ովքեր փող ունեն, իսկ կան նաև հարուստ մարդիկ։ Եթե կինը ցանկանում է գեղեցիկ լինել ցանկացած պատահական հանդիպումների ժամանակ, նա պետք է սովորի գեղեցիկ լինել միշտ։ Անգամ աղբը թափելուց նա հաճելի տեսք պետք է ունենա, կդառնա սովորություն, կդառնա նաև ճակատագիր։ Չգիտեմ ինչու են կանայք պահանջում այն ամենը, ինչ ունեն տղամարդիկ։ Չէ՞ որ բոլոր մնացածի մեջ
կանայք ունեն տղամարդկանց։ Ես թքած ունեմ, թե դուք ինչ եք մտածում իմ մասին։ Այ ես ձեր մասին բացարձակապես չեմ մտածում։ Փողի նկատմամբ կնոջ վերաբերմունքը պետք է լինի թեթև։ Եթե նա ունի փող, պետք է սովորի այն ծախսել, իսկ եթե չունի, չպետք է տխրի։ Անհնար է կրել շատ թանկարժեք զարդեր, եթե շուրջը չկան կանայք, կրող դրանց կրկնօրինակները, պատենտները։ Ծերությունը չի պաշտպանում սիրուց, բայց սերը պաշտպանում է ծերությունից։ Կա ժամանակ աշխատանքի համար և կա ժամանակ սիրո համար, ուրիշ բանի համար ժամանակ չի մնում։ Եթե դուք ծնվել եք առանց թևերի, մի խանգարեք նրանց աճել։ Եթե ձեզ ապշեցրել է ինչ-որ կնոջ գեղեցկություն, բայց դուք չեք կարողանում հիշել, թե ինչ էր հագել, ուրեմն նա կատարյալ էր հագնվել։ Ասում են, որ կանայք հագնվում են կանանց համար, որ նրանց ոգևորում է մրցակցության ոգին։ Դա ճիշտ է, բայց եթե աշխարհում այլևս չմնային տղամարդիկ, նրանք կդադարեին հագնվել։ Լինել միշտ նորաձև հնարավոր չէ, ես ուզում եմ ստեղծել դասականը։ Ես սիրում եմ, երբ նորաձևությունը դուրս է գալիս փողոց, բայց ցույլ չեմ տա, որ այն այնտեղից գա։ Սեն Լորանը հիասքանչ ճաշակ ունի, որքան շատ է նա ինձ կրկնօրինակում, այնքան լավ ճաշակ է հայտնաբերում։ Ոչ ոք ինձ ոչինչ չի սովորեցրել, ես ամեն ինչ սովորել եմ ինքնուրույն, միայնակ։ Եթե դուք ուզում եք ունենալ այն, ինչը երբեք չեք ունեցել, սկսեք անել այն, ինչը երբեք չեք արել։ Իսկական կինը պետք է գիտակցի, որ երջանկությունը հենց կին լինելու մեջ է։Մի ամբողջ կյանքի իմաստություն պարունակող խորի մաստ մտքեր։ Կայարաններն ավելի անկեղծ համբույրներ են տեսել, քան զաքսերը, ու հիվանդանոցներն ավելի անկեղծ աղոթքներ են լսել, քան եկեղեցիները։ Եթե ընտրություններից ինչ-որ բան կախված լիներ, մեզ չէին թողնի դրանց մասնակցել։ Մարկ Տվեն։ Ամենահուսալի թեստը լողավազանն է։ Եթե կինը վախենում է լողավազանում թրջել մազերը, որպեսի չփչացնի սանրվածքը, ապա փախեք, եթե ծիծաղելով թրջում է ջուրը, թռեք նրա ետևից։ Ֆրեդերիկ Բեքբեդեր։ Սիրում եմ անձրևը, այն բերում է իր հետ երկնքի բույրը։ Մակոտո Սինկայ։ Պետք է կարողանալ փակել ձանձրալի գիրքը, դուրս գալ վատ ֆիլմից ու բաժանվել այն մարդկանցից, ովքեր չեն գնահատում ձեզ։ Ալեքսանդր Գրին։ Աշխատել պետք է ոչ թե օրը 12 ժամ, այլ խելքով։ Սթիվ Ջոբս։ Լավ մարդուն չի կարող փչացնել ոչ փողը, ոչ իշխանությունը, որովհետև եթե դուք իրոք լավ մարդ եք, դուք չեք ունենա ոչ մեկը, ոչ մյուսը։ Մարդիկ կվիճեն հավատքի պատճառով, գրքեր կգրեն դրա մասին, կկռվեն և կմեռնեն դրա համար, բայց երբեք չեն ապրի դրանով։ Չարլզ Կոլտոն։ Մարդկանց միշտ չէ, որ խորհուրդներ են պետք, երբեմն նրանց պետք է ձեռք, որը կօգնի, ականջ, որը կլսի, և սիրտ, որը կհասկանա։ Բոբ Մարլի։ Եթե կարողացել եք ընկերներ մնալ բաժանումից հետո, ուրեմն կամ մինչև հիմա սիրում եք իրար, կամ երբեք էլ չեք սիրել։ Աշխարհի բոլոր կանայք սպասում են տղամարդկանցից ինչ-որ արարքներ, և միայն եզակիներն են նկատում և գնահատում մանրուքները, հենց այդ կանայք են ամենաերջանիկները։ Սերժ Գուդման։ Ծաղկաքաղը կազմել էր Blog News-ը։ Երջանիկ եղեք։Սողոմոն թագավորի 10 իմաստուն մտքերը։ Սողոմոն արքայի անունն արդեն դարձել է իմաստնություն բառի հոմանիշը։ Ձեզ ենք ներկայացնում Սողոմոն թագավորի 20 իմաստուն մտքերը։ Անգամ հիմարը կարող է իմաստուն թվալ, եթե լռում է։ Եթե խոստացել ես, պահի իր խոստումդ, ավելի լավ է առհասարակ չխոստանալ, քան խոստանալ և չկատարել։ Իմաստուն կինը կառուցում է իր տունը, հիմարը իր իսկ ձեռքերով քանդում այն։ Ով փոս է փորում, նա էլ ընկտում է մեջը։ Նա, ով պահպանում է իր շուրթերը, պահպանում է իր հոգին, իսկ նա, ով լայն բացում է իր բերանը, փորձանքի մեջ կընկնի։
Համբերատար մարդն ավելի լավ է, քան խիզախը։ Ինքն իրեն տիրապետողն ավելի լավ է, քան քաղաքն ու վաճողը։ Ողջամիտը տեսնում է աղետը եւ պատսպարվում, իսկ ամփորձները գնում են առաջ եւ կործանվում։ Դաժանը զայրույթը, անսանձ է կատաղությունը, սակայն ով կարող է դիմակայել խանդին։ Ատելությունը խռովություններ է ծնում, սակայն սերը ծածկում է բոլոր մեղքերը։ Եվ ծիծաղի ժամանակ է հաճախ ցավում սիրտը, եւ ցնծության վերջում էլ լինում է տխրություն։